Let's go. Oh. Alex, bu şu ara çek lan. Hay hay. Thank you.
Ուշադրություն, Թունիկի կազմում հանդիպան աշիվը բացեց Նարեկ Ասլանյանը, համարվեց։ Vamos, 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 v
Thank you.
Ուշադրություն, Թյունիքի կազմում գոլի հեղինակ դարձավ Նարեկ Ասլանյանը, համարվեց։ Thank you.
Ուշադրություն, Գյումրիի կազմում գոլի հեղինակ դարձավ Սեսրան Ռոմերով, համար 7. Thank you.
Ուշադրություն Թունիկի կազմում գոլի հեղինակ դարձավ Սեզար Ռոմերո համարիոտը։ Ես իրան ասե ավտոն չլնել ես կտա։
Postal papel kabin kapsunu dehime zangit martin asıl ortaya çıkar. Orayı tira kapı çar zaman aysak zangit Ուշադրություն, կրկնակի փոփոխություն կատարվեց Միկայի կազմում։ Արմեն Պետրոսյանի համար 2 և Վարդգես Սաթունյանի համար 9 փոխարինեցին, Հայկ Ոսկանյանը համար 17 և Սարգիս Կարապետյանը համար 7։ Thank you.
Ուշադրություն փոփոխություն կատարվեց Փյունիկի կազմում։ Նարեկ Ասլանյանին համար 6 փոխարինեց Կարեն Եսայանը համար 30։ Փոփոխություն կատարվեց Փյունիկի կազմում։ Գագիկ Պողոսյանին համար 8 փոխարինեց Ռազմիկ Հակոբյանը համար 9։ Thank you.
Փոփոխություն կատարվեց Միկայի կազմում։ Վարդան Մովսիսյանին համար 16, Փոխարի մեջ Արթուր Ադամյանը համար 6։ Ricola,
Tara, kan çıkarlı mı? Aslında çıkar bakmayacağım. Gündaki yok demiyor. Ne sapsaydı? Սեստարդով մերոյին, համար 7 փոխարինեց Հովանես Պողոսյանը, համար 23։ Ուշադրություն, Թյունիկի կազմում տեղի ունեցավ վերջին փոփոխությունը։ Վարազդակ Հարայանին համար 3 փոխարինեց Հովիկ Ներսեսյանը, համար 16։ Ուշադրություն, Թյունիկի կազմում գոլի հեղինակ դարձավ Ռադ Միքատոփյանը, համար 9։
Oh, my God.